Բարասիրելի հետևորդներ, այսօր ես բարևեցի իմ ջուսակը, հետո բրդի հերթը հասա իմ կինդեռներին, մամար զանյան կինդեռներին։ Իհարկե բալես արշանի ես, լավ պարապելեց, ես դեմրսապիկը, պտտի տեսնենք, բալես, պտտի դու պտեսնենք, ու ինչքան գեղեցիկ է, դե բաց տեսնենք ինչ է մեջը, ինչքա։ Ինչքան գեղեցիկ է, դե բաց տեսնենք ինչ կա մեջը, կարող ես? Այո, հեշտ է իմ համար, շուտով պետք է, շուտով կգա ձմեր պապիկը, ես կտեսնի իմ գիրլանդները, այո, սովորաբար նոր տարվա կինդեռների մեջ լինում են տոնածառի խաղալիքներ, Մարկլեղը հավաքում է և արդեն մոտ օրերին կգախենք տոնածառից, դե բաց տեսնենք, շատ-շատ նվերներ է խնդրել ձմեր պապիկին Մարկլեղը, բաց տեսնենք ինչև վերջին օրերին ոնց կպահի, շատ, բաց, բալես, սեղմի թող բացվեմ, տեսնենք ինչ է մեջը, կարող ես բացել? Ոչ, սպասի ես բացել, կարող եմ տեմ մամա, իհարկե կարող ես, բալես, համեղա, անուշ, դե բաց տեսնենք ինչ կա մեջը, արջուկ, ա, սահնակով արջուկ է նորից, արջուկ չենք ունեցել, չէ? Ունեցել ենք արջուկ, նյուր գիտես ինչ կանենք, բոլոր կինդեռներիդ կհավակենք մի տեղ, ու ծուց կտանք ո հետևորդներ, դե բան արա, կարոցի տեսնեմ, կպցրու իրար, չիտեմ, չէ, պիտի նստասնես սահնակի վրա կարծեմ, դե արա տեսնենք, էդ մեկը հաջողվեցիր, ինչ պետք է անես, դա պետք է, դու նայել ես թղթի վրա ինչ է գրված, ու ինչ է նկարած, ապա նայենք միասին, բոչիկին, հա, գրեթե ճիշտ ես, ահա, պետք է սեղմես, բայց ինձ թվում է դժվար, ուզում ես, ես օգնեմ, սեղմենք միասին, ոչ, դե արա, ա, եղավ, տեսնենք, դիր սեղանին տեսնենք ինչ է, սահնակի վրա, ահ, արջուկ է սահնակի վրա գալիս է, այս կոմբեր, որ տեսնենք, կամերայի մոտ բեր, ահ, ոգրիկ արջուկ է սահնակի վրա նստած գալիս է, դուք ես գնամ ու տեմ իմ կինդեռը, դու ես պահեք իրենց, չես, ես չիտեմ ինչ ես են դրա համարը պստիկ, ուզում էիր ասեի, լավ մնացեք, լավ պահեք ձեզ, չմորանակ բրզոն որդը գրվեք իմ արիչին, բայ բայ, սեղպան կրայիք, պտշիկ, տեղ չունեք,